թանկագիններս ինչպե՞ս եք ողջունում եմ ձեզ մայր Հիսուսի անունով եւ այսօր էլ ուզում եմ սրտանց մի փոքր խոսquisվել ձեր հետ սիրելիներս ես դեր Հովանես Ավետարանն եմ կարդում եւ ուզում եմ իսկապես Հովանեսի գրքից կյանքը կյանքի հացը առնել ոչ թե դե միայն արակ կարդալ անցնել առայլ կյանքի խոսքը առնել սիրելիներս Եվ մենք հիշում ենք, երեք գլխում էին Հովանես 12-րդ գլխից խոսում էին, որ ծորենի հատը պետք է մեռնի, որ շատ պատուղ բերի։ Եվ ես դեռևս չեմ ուզում արագանցնել այս համարից իրենիներս։ Եվ ես ուզում եմ նորից կարդալ Հովանես 12-րդ գլուխ 23-րդ համարից։ Հիսուսը պատասխանում ա նրանց, երբ որ գալիս են ասում են՝ օգում ենք Հիսուսին տեսնել։ Շատ հետաքրքիր մի համար կա այստեղ։ Հիսուսը պատասխանում է. «Ժամը հասավ, որ մարտի ворթին փարաւորվի»։ Գրված է 12-ի 23-րդ համարում։ Հիսուսը ի՞նչ ասում. «Ժամը հասավ, որ մարտի ворթին խաչվի» ճնայած որ իրա համար է մեծ փորձություն էր ու են գիտենք որ տարբեր ավետարաներում նկարագրվում է թե ինքը ինչպես է այդ բաժակը տանում խաչի բաժակը դրվածamia ավետարանում եթե չեմ սխալվում ոգասուն որ քրտինքը արյան կաթիլներով թափում էր բայց հետաքրքի իրենք ասում ա ժամ հասա որ մարտի որթին փարա որվի ինչպես տեր այնպես իրա цаրան Ես ու դու ինչ ենք ասում սիրելիներս երբ գնում ենք փորձությունների մեջ Աх ես որ գնում եմ երբեմնի փորձությունների մեջ ինքս ասվեմ, ո, ես, դժվա, ո, դերես, ասում եմ, օй, այսինչ դժվար է, օ, դեր, այսինչ դժվար է Արդյոք ասում եմ, դե ժամը հասավ, որ Հիսուս Քրիստոսը փառավորվի։ Հետա քրկիրա, չէ՞։ Թե ասում եմ, փորձության ժամը եկավ, ահա ես կտանջվեմ ահա ես կտարապեմ, ահա ճնշումները կգան։ Քրիստոսն ասում ա ժամա հասավ, որ մարտի որդին փառավորվի։ Եվ հետա քրքիրա գրված ա Եսայա 53-ի 11-րդ գլխում։ Ինչի է Հիսուսը այդպես տեսնում։ Որովհետև 53-ի 11-րդ գլխում գրված ա, որ իր անձի աշխատության պատուվը պիտի տեսնե։ Հիսուսը եւ կշտանա եւ իր գիտությամբը պիտի արթարացնե իմ արդար цаրան շատերին որովհետեւ նրան ցանողությունը ինքը գրեց Հիսուսը գիտեր որ եթե ծորենի հատը ընկնի հողի մեջ եւ մեռնի շատ ծորենի հատեր պիտի աճեն շատ ծորենի հատեր պիտի լինեն որոնցից մեկը դու ես իրենից մեկն էլ ես եմ իրա հաճելության արյունը ཐապելու միջոցով շատերը բրկություն գտան եւ հավիտենական կյանքը տան իսկ ի՞նչ ա վերաբերվում քեզ սիրելիներս եթե դու ես ասնում փորձությունների նեղությունների միջով եւ թե դու ես վերցնում քո խաչը եւ թողում ես որ ծորենի հաթը ընկնի չես մտածում արդյոք որ տեղից կը ծնվի կյանք գիտեք սիրելիներ փոքր ուզում եմ ասեմ որ մենք մեր ընտանիքը մեր papik-ի պատուղներն ենք ինն պապայի պապան armenak papik-ս տարիներ առաջ ворփա ելել եւ ղարսից փախել է անկելա ворփանից ու ворփի ворփե վայրու տերը Հիսուս Քրիստոսը գտել է իրան ու papik-ս բավականին դժվար ու խաչված կյանք <a>ունեցել Իմ մայրը փոքր հասակից ծնողներա կորցրել։ Ու շատ սիրելա ու նվիրվել աստծուն։ Դեռևս սովետական տարիներին, որ շատ ամեն ինչը գախտնի էր ու ամեն բան չէր կարելի իմ papik-ը ծառայում էր աստծուն աղոթքներով էր ու շատ լսել եմ իմ ծնողներից papik-ի սապաշխարության համար։ Եվ գիտես, հատիկը ընկավ հողի մեջ, ինչպես Քրիստոսինը այնպես էլ իմ papik-ինը։ Գիտեք իմ papik-ը մահացելա երբ որ ես մի տարեկան եմ եղել ու մամաս միշտ պատմում ա որ ինքը իրա ձեռը դնում էր իմ գլխին փոքր մի տարեկան երեխայ այ ասում էր ինձ շոկոլադ սյուզի արցունքները գնում էին եւ օշնում էր աղոթում էր իմ համար ու հետո Քրիստոսում ննջեց ու չտեսավել որ իրա շոկոլադ սյուզի այսօր աստծո խոսքով կարողանում ա գիսվի մարդկանց հետ եւ Փոք մի փոքր օրհնություն լինի աստոխոսկով՝ մյուս մարդկանց։ Հասկանում եք ինչքան հետաքրքիր է, եթե ցորենի հատը ընկնի եւ մեռնի, բտուխ դա, ու նույնն էլ դույն թանկագին էս։ Եթե փորձությունների, նեղությունների ժամանակ ընտրես խաչված կյանքը։ Գուցե քո կյանքում հիմա մի թեժ փորձություն է եկել։ Դրա մեջ բարիքը տես, ոչ թե չարը, ու մի ասա, որ ես իմ տանջվելու, ես իմ կործանվելու, ես իմ ը ճշմրտելու փորձությունն է։ Ես հավատում եմ, որ մի քանի օր առաջ quisեցի ձեր հետ, որ Մարիամին ու Մարթային Քրիստոսը պատասխանումա ճասեցի ձեզ, եթե հավատակ ասո պարկը պիտի տեսնեք այդ парքը գուցե շատերի ապաշխարություննա այդ парքը գուցե շատերի կյանքի փոփոխվելնա գուցե փորձությունները պո, պո, նրա համարա որ միա թափահարել լինի ու փոխանակ ասես որ ահա եկավ փորձությունները որ ես խաչվեմ որ ես տանջվեմ որ ես տերապեմ այլ ասա ահա եկան փորձությունները որ Հիսուս Քրիստոսը բարավորվի իմ ընտանիքում իմ կյանքում իմ հոգում, իմ զավակների կյանքում, իմ բարեկամների կյանքում, այս երկրում, այն երկրում, սիրելիներս։ Եվ գիտեք, ինչ ա գրված 12:28-րդ համարում, գրված ա Հիսուսը ասում ա՝ «Հայր, կասե՛й ազատիր ինձ», բայց հենց սրա համար եկա այս ժամի մեջ, դրա համար ասում եմ՝ «Հայր, փառավորի քո անունը»։ Փառավորի քո անունը։ Եվ գիտեք, ես ես խոսքը woł կարդացի, սիրելիներս, ինքս այնքան բան եմ սովորում, ձեր հետ գիսվում եմ, բայց սովորում եմ։ Որոշում կայացրեցի։ Սրանից հետո հայր, անկախ նրանից, թե ինչ փորձություններով ես կանցնեմ, անկախ նրանից, թե փորձությունները թեժ կլինեն, իմ ընտանիքում կլինեն, թե زابակներից հետ կլինի կապված, թե մարմնից հետ կլինի կապված, թե ֆինանսների հետ կլինիկաված ես չեմ տրտընջա այլ կասեմ հայր խաչս վերցնում եմ ու աղաղակում եմ հայր փառavorish քո անունը ինչպես իմ տերներ անուն հայր փառavorish քո անունը ու ես գիտեմ որ իմ հայրը զ բարի է ու հիսուսն ասում է եթե հավատաս փառքս պիտի տեսնես գուցե այս փորձության մեջ դiðոջ փառքը տեսնես, տեսնես worthut ապաշխարությունը, տեսնես մյուսի փոխվելը, տեսնես մյուսի հոգևոր վիճակի զարթոնքը։ հայր փառավորիքո անունը այս փորձության մեջ։ եւ մի փոքր էլ եմ ուզում առաջ գնամ։ գրված է սիրելիներս։ ը հովանես 12-ի 30-րդ -30 համարից գրված է Հիմա դատաստանի այս աշխարհի Հիսուսը ասում է, հիմա այս աշխարհի իշխանը դուրս կգծվի։ Հիսուսը խոսում է իր խաչելության մասին, խոսում է այդ մեծ փորձության մասին, որ պիտի գնա, ու ասում է հիմա այս աշխարհի իշխանը դուրս կգծվի։ Այո, միայն խաչի միջոցով, խաչված կյանքի միջոցով Սատանան տարզապես թունացավ եւ զրոյացเวծ, նրա զորությունը զրոյացเวծ առաջինը թանկագին ես քուց ես փոստությունները եկել ա քո կյանքում որ դու բարձրացնես ձախքերը դու ասես փառավորիք ու անունը հայր ես կվերցնեմ իմ խաչը առաջին իմ բնավորություններից առաջին իմ մտածելակերպից առաջին իմ շարժարիտներից քիչасնեմ դեր կխոնարհանասնեմ ու կթափեմ ամեն բան ինչպես անցյալ անգամային խոսում եւ ի՞նչ կլինի արդյունքում զորություն կունենամ սատանայի վրա միայն խաչված քրիստոսյաների մոտա որ սատանային ասում ես հրաམ་այեմ դուրս եկիմ ընտանիքից եւ նա փախնում ա չմտածենք սիրելիներս որ եսով լծված անտարբեր, անհոգ եւ մեծամիտ քրիստոնյաներս կարող են թեկոս Հիսուսի անունով սատանա քշել մեր կյանքերից նրանք իշխանություն չունեն այդպիսի մարդիկ։ Այն մարդի իշխանություն ունի ճշնամու վրա, ով որ ունի խաչված կյանք։ Քրիստոսը խոսում է ծորենի հատը պիտի ինկնի եւ մեռնի եւ 31-րդ համարում ասում է ինչ կլինի դրա արցունքում, ահա, այս աշխարհի իշխանը դուրս կգծվի։ Հալելույա հավատում եմ որ այս փորձությունների մեջ երբ որ ասենք 100 փառավորիկ ու անունը դրսնենք մեր խաչը մենք մեր աչքերով կտեսնենք թե ինչպես թշնամին դուս կկծվի մեր կյանքերից մեր զավակների կյանքից մեր ընտանիքներից մեր ֆինանսներից ես չգիտեմ ինչ ասպարես որ կա որտեղ որ կան մենք կտեսնենք նրան վայր ընկնելis որովհետև ճշմարտությունը բացված է մեզ ամեն հալելույա զինելներ հիշում եք հիսուսն ինչ ասում ճանաչիր ճշմարտ մարդություն է եւ ճշմարտություն է քեզ կազատի։ Ինչքան փորձություններով ես գնանք ու տրտընջանք, ոս ինչ դժվար է, ոս ինչ վատ է, ոս ինչ ներված եմ, ես կմեռնեմ, ես չեմ դիմանա այնքան թշնամին ամրանա ու արմատներ կգցի։ Իսեթե փողության ժամանակ մենք ասենք, ահա պահ եկավ, որ մարտի որդին փարա որվի, հայր փարաвори քո անունը, փարաвори կվերցնեմ իմ խաչը, կգամ քո յետևից եւ կքայլեմ, որտեղ որ Տերն այնտեղ ծառան, ուր որ Տերն այնտեղ սпасավորը կտեսնեմ սատանային վայր ընկած իմ կյանքում եւ շատ տարբեր ասպարեզներում եւ ի՞նչ կլինի նաեւ սիրելիներս վերջի համարն եմ ուզում կարդալ Հիսուսն ասում է եւ ես եւ որ բարձրանամ երկրիցը ամենքին կքաշեմ ինձ մոտ եւ երկրորդ բանը որ կլինի սիրելիներս Հիսուսը խաչի միջոցով նստեց որ աչ կողմը եւ քաշեց ամենքին իր մոտ ինչպես ծառան ինչպես տերը այնպես ծառան եթե դու վերցնես քո խաչը քայլես խաչված կյանքով փորձություններից ժամանակ աղաղակես հայր փառավոր իрку անունը եւ սատանան վայր ընկնի ստելիս հişի երկրորդ բանը քո միջոցով շատ տերը կգան հոգու փրկության շատ է դու իզորու կլինես քաշելու նրանց շատ է քո խոսքը զորավոր կլինի որբիսի դու քաշես ազատագրում կա շղթաները վայր ընկնեն մարդկանց կյանքից երբեք չհավատաս որ ինքն իրանով լեցված եգոիզմով հպարտությունով անմտություններով մեծամտությունով լեցված մարդը իզորույա ինչ որ մեկին օգնելու կամ խորհուրդ տալու ամեն սիրելիներս եւ գրվածա որ ամենքին կքաշեմ ինձ մոտ եւ շատ կարեւոր է որպես ծառաներ որ մենք ամենքին քաշենք ոչ թե դեպի մեզ այլ ամենքին քաշենք դեպի Հիսուս Քրիստոսը տարիներ առաջ ուզում եմ վերջացնեմ նորից 2009 թվականին Սուրբ Օքին խոսեց ինձ հետ ու հետաքրքրի մի բան ասեց ասես հոգուս մեջ գides ուզան ամենազորավոր ցարան, որ ցարանա։ այն ցարան, որ կարողանում ամ մա մարդկանց մոտ ցարավ առաջացնել, որ այդ մարդիկ գնան մտնեն իրանց ննջասենյակները, ծունկի գան ու փնտրեն տiroջ երեսը ոչ թե այն ցարան որ մարտած քաշումը դեպի իրեն իրանուն է իր հերգինակությունը այլ այն ցարան որ կարողանում է հոկով ոգնի մարտուն տանի ոչ վիրա առանձին սենյակը թողի այնտեղ այդ մարտուն իր կատարյալ փրկչի հետ նրան երկայության մեջ այդ դայա հաղթանակը ցելիներս ամփոփելով եթե մեկը ծորենի հատը ընկնի ապա շատ թոխտը տեսնի եթե մեկը վերցնի իր խաչը իր փորձությունների մեջը բողոքի այլը ղագի հայր բառը ուրիշ կանունը քարքը կտեսնի կտեսնի սատանային վայընկաթս իր պարագաներուն եւ իզ զորու կլինի թե գուzir վկայությունով շատ մարդկանց օգտակար լինեն որբիսի այդ մարդիկ ջամնա չեն Հիսուսին ու ծկվում դեպի Հիսուսը։ Թանկագինները եղե կիման աղութ են իրար հետ։ Թանկագին Հիսուս անչափ շնորհակալ եմ։ Իսկ է պե շնորհակալ եմ։ Քո ներկայությունը ինչքան քաղցր է այս վայրում։ Շնորհակալ եմ, որ դու կենթանի Աստված ես։ Շնորհակալ եմ հայտնություններիդ համար, խոսքի ճշմարտության համար։ Շնորհակալ եմ, հայր։ Շնորհակալ եմ, որ դու բացում ես մեզ լսուղների, հասկանալու երկնային գաղտնիքները, ուզորությունները։ Օ՜, ու դեր, ների ուրիշ քան ենք բողոքել, ինչքան ենք տրտընջացել, ինչքան ենք ասել, ինչու ես, ինչու իմը ներիր, menk ներողություն ենք խնդրում։ Թող մեր փորձությունների ժամանակ Հիսուսին նման ասենք, ժամը հասա, որ մարթի ворթին փարա որվի, ժամը հասա, որ ինք Տերը փարա որվի, փարա որ իր քես հայր, եւ այդ փարքի մեջա, որին բոլոր հարցերը գլուձվեն։ Այդ փարքի մեջա, որ Սատանան վայր կընկնի, ու ես ու դու կդառնանք օկտակարան օթնե ուրիշների համար։ Թանկագին Հիսուս, հենց իմ աղոթում եմ հատկապես այն մարդկանց համար ովքեր անցնում են փորձությունների միջով շնորհակալ ենք որ դու ծացում ես ինձ հոգու աչքերը շնորհակալ ենք որ դու մեզ իսկապես ուղություն ես տալի շնորհակալ են քեզ անից հիսուս ինքս իսկապես իմ քույրերիս ու եղբայրներիս հետ կիսվելով ինքը շատ բան եմ սովորում քո խոսքից շնորհակալ եմ տեր իսկապես շնորհակալim հələ բուստուտ է։ Դներ էլ էլի մեծ։ Սի սկա պե շատ խացրա Տեր, շատ անուշ է։ Ես հիմա այնքան անուշ զգում եմ իր ներկայությունը, ծեր այդ քիսվելով ես ներկայությունը աղոթում եմ, որ ամեն մեկիդ վրա, ամեն մեկիդ հոգու մեջ, որ ես 30-ը հոգով մենք լսում ենք այս խոսքը Տեր, շնորհած ու Տեր մեզ։ Էս քո ճշմարտության մեջ։ Եվ բարավոր իր քո անունն է բեր մեր ամեն նեղությունը դեsoe բերում եմ շնորհածդ գահի առջեւ մեր ամեն նեղությունները մեր ցավակներին կար մարմինները հիվանդ մարդ կան ցեր հոգեվոր ընկածներին հոգու մեջ խավարիալներին աղութում են միաբան հավատում եմ որ հենց իմ քույրերս ու եղբայրներս միաբանված են իմ հետ աղութքի մեջ աղութում ենք թող լույսը դա ցեր թող լույսից զորությունը իջնի իրancs հոգիների մեջ հայր մենք աղութում ենք ամենքի ամ, համար ցեր առաջինը հոգու ծուն ապաշխարություն, տեր վերականգնում տեր, հրճակում են քո հաղթանակը, հայրս փառավոր վիր ամեն մեծի կյանքում։ Շնորհակալ ենք ես ամից, թանկագին Հիսուս։ Փառք ու պատիվ քեզ։ Շնորհակալ ենք, որ դու մեզ սովորեցնում ես աշակերտի նման, բացում ես մեր ականջը, ամեն առավոտ որ քեզ լսենք, սովորենք, ու քայլենք հետևենք մեր ճիրոճը։ Թարգեք Տերэс Հիսուս Քրիստոսի աննոբացեցինք Ամեն